Նայենք մնացած համայնքներին, պետության ընդհանուր կառավարմանը լրիվ այդ չակերտավոր տրամաբանության մեջ է տեղավորվում, որովհետև երբ որ անգամ իսկ Նիկոլ Փաշինյանն է անիֆը որակում ձախողում եւ խայտառակություն, բա հարց է առաջանում, բա այդ ձախողման եւ խայտառակության հետ կապ ունեցող անհատը ինչի այսօր զբաղեցնում Երևանի քաղաքապետի պաշտոնը։ Կամ այդ անհատը անձամբ ինքը կապ ունի այդ ամեն ինչի հետ, այդ կոռուպցիայի հետ, կամ էլ ինքը հրեշտակի թևերով մաքրամաքուր մարդ է, պարզապես շատ վատ է կառավարում, իր ենթականներն են թաթախված կոռուպցիայի մեջ։ Երկու պարագայում էլ նա քաղաքի ղեկավարի պաշտոնը զբաղեցնելու բան չունի եւ խոսքս ամփոփելով քաղաքի կառավարման վերաբերյալ այսպես անձնավորված չէ իմ գնահատականը, քաղաքի կառավարման բոլոր արատների ու բացթողումների վերաբերյալ քաղաքացիական պայմանագիր առաջնահերթ խմբակցությունը կրում է հավասարաչափ